Ախթալայի լեռնահարստացման կոմբինատի պոչամբարը գտնվում է Ճոճկան գյուղի մոտ։ Ճոճկանի համայնքապետ Արկադի Թամազյանի խոսքով գյուղը ջրի լուրջ խնդիր ունի կապված Ախթալայի կոմբինատի գործունեության հետ։ Մասնավորապես գյուղի ոռոգման եւ խմելու ջուրը ենթարկվում են կոմբինատի պոչամբարում կուտակվող հանքարդյունաբերական թափոնների ազդեցությանը։ Ոռոգման ջուրը մենք դեպետից ստանում ենք պոմպակայաններով, նույնիսկ եղել է ժամանակներ անցած տարի գարնանը, որ պոմպակայանը կայացրել ենք ջրի պատճառով, ջուրը եղել է աղտոտված, այսինքն պոչամբարի այն ժամանակ չի թափվել մեր մոտ, թափվել է միանգամից դեպետը, որպեսզի ծառերը չջրեն, խնդիր չառաջանա այդ պատկի վերաբերյալ։ Խորհրդային միության տարիներին Ճոճկան գյուղը ուներ ջրի այլընտրանքային աղբյուրներ, որոնք սակայն արդեն չեն գործում։ 500 տնտեսություն ունի մեր համայնքը, օգտվում է երկու հատ բնական աղբյուրից, անտառից եկող երկու հատ բնական աղբյուրից, մեծ գյուղ էս մեծ համայնք օգտում անդամենը, բայց դա էլ նույնիսկ ճանաչվել է ոչ պիտանի, կրային շերտը շատ է, անդի խմելու ոչ պիտանի ջրերա։ Մենք հիմա խմել լուրջ խնդիր ունենք, որ ժամանակին ունեցել ենք սովետական միության ժամանակ այդ դիմացի գյուղի մոտից ագարակից խմելու ջուր է իշնում, դա այդ ագարակի ջրի խմելուց օգտվում են էս տարածաշրջանի, չէ, ժամանակին ունեցել ենք, հիմա չունենք, սովետական միության ժամանակ եղել այդ օր կարգերը քանդվել, բան չկա։ Ստեղծված իրավիճակում Ճոճկանի գյուղապետը ակնկալում է, որ հասցված վնասի դիմաց Ախթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատը կսկսի որևէ սոցիալական ծրագիր։ Հիմա մենք ահագին ես դիմել եմ կառավարությունն էլ հնարավոր չի մեծ ծախսեր հետ կապված, որի ջուրը քաշի համայնք, գոնե ասենք ինչ որ հարցով այդ նույն Ախթալայի բաժնետեական ընկերությունը մեզ ընդառաջեր, գոնե խմել ջրի հարցը ձեն, գոնե ինչ որ հարցով, լավ, այս ժողովրդին, եթե ժողովրդի վնաս էս պատճառով մի սոցիալական հարց է լուծի, մի հատ բժշկական հարց լուծի, ինչ ասենք։ Ախթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատ ՓԲ-ի բաժնետոմսերի 100% սեփականատեր Metal Prince կազմակերպության պաշտոնական կայքում կա առանձին բաժին սոցիալական ծրագրեր։ Այստեղ նշված է, որ Metal Prince ընկերությունը բնակավայրում իրականացնում է բարեգործական ծրագրեր եւ լուծում սոցիալական խնդիրներ։ Մասնավորապես մարզի դպրոցները ապահովել է մարզական գույքով։ Սակայն կենսական նշանակություն ունեցող ջրի հարցում, որի հետ կապված խնդրի առաջացման մեջ ընկերությունը մեծ դեր է խաղում, Metal Prince-ի սոցիալական ծրագրերում առայժմ խոսք չկա։